Բայց արդյոք միջազգային դիտորդների ժամանումը առհասարակ իրատեսական է, քննարկելու են Ֆրանսիայի հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ, այս պահին ամս հետ ուղիղ կապի մեջ է Ֆրանսիայի Ստիկին Չոբոյան, ողջույն։ Ողջույն, հարգելի ձեզ։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Ագին հետաքրքիր զարգացումներ են Հայաստանի շուրջ ցավալիորեն բացասական տեղի ունենում։ Հայաստանը շատ է քննարկում հարցը, թե արդյոք վերջին հանդիպումը որ տեղի ունեցավ Ֆրանսիայում, արդյունքներ կարող է տալ եւ ինչ-որ առաքելություններ կարող են գալ Հայաստան, բայց մինչեւ առաքելությունների Հայաստան ժամանելը ամենաթարմ իրադարձության մասին կցանկանայի ձեզ հետ զրուցել, վաղը Պրահայում կայանալիք հանդիպումներն են Նիկոլ Փաշինյան, Էրդողան, Նիկոլ Փաշինյան, Ալիև եւ նաեւ Մակրոն, հատկապարությունը քարակողմ է հանդիպումը լինելու, բայց որքանով ընկալելի է դրանք առանձին հանդիպումներ են լինելու, որոնք տեղի են ունենալու ավելի շատ Մակրոնի հովանու ներքո, այսպես ասենք։ Արդյոք այս հանդիպումների կազմակերպման հարցում իր ներդրումը ունեցել է նաեւ Ֆրանսիայի նախագահը Փաշինյանի վերջին այցի շրջանակներում քննարկումների ժամանակ եւ ինչ դեր ունի առհասարակ այս պահին Ֆրանսիան հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման, ասեմ, կարգավորման, ասեմ, հրադադարի պահպանման, ասեմ, իմաստով ինչ ներդրում է փորձում Ֆրանսիան առանձին ունենալ, թե գործողությունները տեղի են ունենում գլոբալ արևմուտքի հավաքական հովանու ներքո։ Հայաստան-Թուրքիա հարաբերություններու վերաբերյալ դա այսպես երկարամյա, երկարադև մեկ քաղաքական դիրքորոշում արևմուտքի կողմէ, որ գկաչալերէ Հայաստան-Թուրքիա այսպես գնջիրի լուծումը, եւ միշտ էլ այդպես եղած է, ամեն անգամ, որ Հայաստանի կողմէ կամ Թուրքիո կողմէ քայլեր առնված են, Եվրոպան, Ֆրանսան, Միացյալ Նահանգներ, այս բարակային կխոսին Ֆրանսայի մասին, միշտ թրագան վերաբերված են այդու։ Ուրեմն, որովհետև պատճառներ կան, շատ էական պատճառներ կան, էական պատճառները Եվրոպայի եւ Ֆրանսայի այսպես առանձնաշնորհյալ գաբերն են Թուրքիո հետ, եւ հայկական խնդիրը ցեղասպանության, սահմաններու շրջափակման եւ այլն, Հայաստանի հետ հարաբերություններ չմշակելու թուրքական քաղաքականության եւ այլն, այս բոլորը սեբ են այս հարաբերությունների մեջ եւ դժվարությունները կհարուցեն Եվրոպայի համար, արևմուտքի համար ընդհանրապես, Ֆրանսիայի համար մասնավորապես, որտեղ Ֆրանսիա եւ Թուրքիա հարաբերությունները դնդեսական, մասնավորապես դնդեսական քաղաքական հարաբերությունները միշտ շատ խիտ եւ կարևոր եղած են, այսինքն չափով, չափով եւ որակով։ Նույնիսկ այսօր, երբ Թուրքիա մեծ խնդիրներ գահարուցե Եվրոպայի համար, ուրեմն սա երկարադեպ վազքի վրա այսպես եղած է, այս բարակային, այսօրվա բարակային, Ֆրանսա այսօր առանցին կարևոր ազդեցություն չունի Թուրքիո վրա, այսօր Ֆրանսա նույնիսկ եթե գիտենք, որ բրգված այսպես հարաբերություններ, սրված հարաբերություններ եղան երկու երկրի միջև, եւ ցյունհալի մեկ ժամանակաշրջան գաբունք այսօր, գուզեն այսօր ֆրանսացի գուզեն, եվրոպացիներ գուզեն Թուրքիո հետ հարաբերությունները հանդարտեցնել, հանգստացնել, որպեսզի նոր մարդարաբերներու առջև չգտնվի, մասնավորապես ինչ կվերաբերի գազի, գազադարերու եւ այլն, եւ անշուշտ փախստականներու խնդրով չեն ուզել նոր բաներու առջև գտնվի, նոր խնդիրներու առջև գտնվի։ Հետևաբար ես կգարձեմ, որ նույնիսկ եթե Ֆրանսայի նախաձեռնությամբ դեր ունենան այս հանդիպումները, դերեկություն, որ ես չունիմ անշուշտ, չեմ կարծեմ, որ այս հանգամանքը մեծ տարբերություն կդինե Թուրքիո Հայաստանի հանդեպ վարած քաղաքականության եւ Ադրբեջանի հետ իր սերդագից սերդակցության առումով։ Այնպես որ շատ հայտնի է, որ Միրզոյանի հանդիպումները, վերջին հանդիպումները եղած են ի պատրաստություն Ալիև եւ Փաշինյան, ներողություն, Էրդողան եւ Փաշինյան հանդիպումներուն,
մեծ հույսեր չեն գա բեր այդ հանդիպումներուն, այսինքն Թուրքիո, ընդհանրապես Թուրքիո քաղաքականությունը ոչ մեկ հիմնական փոփոխություն պիտի գրե Հայաստանի հանդեպ և Հայաստան-Ադրբեջան հագամարտության ձիրի մեջ. Ինչով են, քիչ առաջ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ էին քննարկում արդյոք այդ միջազգային առաքելությունը, որ պաշտպանության Ֆրանսիայի պաշտպանության նախարարի կողմից հայտարարվեց, որ Հայաստան պիտի գա, սա պարզապես հայտարարության մակարդակի վրա էր, թե սա կարող է իրականություն դառնալ, քանի որ նման առաքելության ժամանումը Հայաստան իրապես արդեն աշխարհակաղակական հայտ է Հարավային Կովկասում, որովհետև ի վերջո պաշտպանության նախարարի մակարդակով է հայտարարությունը տեղի ունեցել, ոչ թե պարզապես Մակրոնի, այսինքն սա քաղաքական չէ, սա ռազմական հայտ է Հայաստանում ներկայություն ապահովելու, թեկուզ այո դիտորդական առաքելության ձևաչափում։ Բայց պարոն Բադալյանը կարծիք հայտնեց, որ մեծ պատրանք այս սարումով պետք չի տածել, և Ֆրանսիան կարող է բազմաթիվ հայտարարություններ անել, այդ հայտարարությունները կարող են լինել հայերի ականջին չափազանց հաճո, շատ հաճելի, մենք կարող ենք կարծել, թե սա ֆրանսիացիները կգան և ամեն ինչ կարգավորվի սահմանի վրա, բայց դրանք իրականում կարող են տեղյել չունենալ։ Պարոն Բադալյանը առհասարակ կարծեց, որ սա զուտ Ֆրանսիայի կշիռը տարածաշրջանում բարձրացնելուն ուղված հայտարարություն էր և ոչ ավել։ Ինչպիսի կարծիք ունեք դուք, արդյոք այդ հայտարարությունները պաշտպանության նախարար և Մակրոնի մակարդակով կարող են օդում կախված մնալ և պարզապես հետապնդել բացառապես Բաքվին վախեցնելու կամ զսպելու նպատակ։ Ես պիտի քննեի իրականության մեջ բոլոր հայտարարությունները, ոչ միայն պաշտպանության նախարարի, այլ նախագահի, Էմանուել Մակրոնի, արդաքին գործոց և Եվրոպայի նախարարուհի վերջին հայտարարության խորհրդարանի մեջ, ի պատասխան պատգամավորիմը հարցումին, այս բոլորը մեկտեղաց և առավել երեք Եվրոպայի խորհրդարանի մեջ տեղի ունեցած հարց պատասխանի նիստը Ժոզեֆ Բորելի հետ, Եվրոմիության հատուկ հանձնակատարի խոսքերում, այսին այդ երկխոսությունը, որ դեղին ունեցավ պատգամավորներու և իր միջև ադրբեջանական հարցակման և նոր պատերազմի, վերջին ստացած երկրած պատերազմի առիթով։ Այս չորս հայտարարությունները, չորս թիրքորոշումներ ավելի հստակ ձևով ցույց կտան, որ շատ անորոշ է այս բոլորը, շատ անորոշ այդ առումով, որ հակասական բաներ ասված են այս չորս հայտարարությունների մեջ, հակասական և մասնավորապես անորոշ բաներ ասված են։ Օրինակ, երբ խոսինք Արտգոս նախարարուհի հայտարարության մասին, ինքս էր, որ իրենք կփորձեն յահկի կողմը գազմագերվել, յահկի մեկ պատվիրագությունը, որ պիտի տարածաշրջանի մեջ, պիտի և սահմանի վրա պիտի քննե, թե ինչ է գացությունը։ Նույն բանը գսեր Ֆրանսիայի պաշտպանության նախարարը պաշտպանության նախարարության ձիրի մեջ, այսին պաշտպանության նախարարը պիտի ուղարկեր մեկ պատվիրագություն։ Ժոզեֆ Բորելը գսեր, որ Ադրբեջանը չուզեր, որ Եվրոմիությունը կամ յահկը պատվիրագությունը ուղարկե, և իր ձևակերպումով այդ պատվիրագությունը պիտի լար այսպես միջնորդական պատվիրագությունը։ Ուրեմն այստեղ շատ խառնաշփոթ մեկ վիճակ կա, կգարծեմ։ Եվ այս մեկը ինձի ասել գուդա, մտածել գուդա, որ հստակ ոչ մեկ պանպոյություն ունի, այսին խոսակցական պանի մեջ, խոսակցության մեջ գարելի է այսպես խոստումներ ընել և այդ խոստումները մասամբ հարկել, մասամբ ձևափոխել և ուրիշ պաներու վերածել, ես համացայն եմ ձեր հյուրի, քիչ առաջվա հյուրի ասածին, որ իսկապես լուրջ պանկոյություն չունի այստեղ։ Մասնավորապես, երբ գարտացինք Արտգոս նախարարության հայտարարության, որ գհաստատե
grand acte de ce franceșenor, de asta de vor Ադրբեջան խոստացած է ինք հետաքնություն գազմագերբել դեղի ունեցող պատերազմական ոճիրներու մասին։ Ուրեմն ամեն դեղ այսպես հավասարություն է ստեղծված է Հայաստանի և Ադրբեջանի միջև, Ադրբեջանը չընդունի պատվիրակությունը, Ադրբեջանին պետք է գրնան վստահիլ, այդպես բացահայտ կերպով չեն ասել, բայց Եվրոմիության անդամները եւ Ֆրանսիան իր հայտարարությամբ վստահի Ադրբեջանին, որ այդ հետաքնությունը դեր ունենա։ Հետևաբար ես մեծ հույսեր պիտի չգաբեի այս խոստումներուն, որովհետեւ այնքան խառնաշփոթ է, որ գարելի չէ, որ հստակ քաղաքականությունը որոշված է Ֆրանսիայի կողմէ այս ուղղությամբ։ Հա, ասել կուզեք այն իրավիճակը, որ Եվրոպայում ստեղծվել է խոշոր հաշվով Ֆրանսիային այսպես ինքնուրույն եւ միայնակ գործելու հնարավորություն չի տալիս եւ այս դեպքում եթե հաշվի առնենք, որ գուցե Ֆրանսիան միայնակ չգործի, հավանական է, որ Ֆրանսիան Եվրոպայի անունից գործի Վաշինգտոնի միջնորդությամբ, որովհետեւ այս պահին հստակ է, որ եւ հրադադարի կայացումը եւ խոշոր հաշվով հետագա էսկալացիայի կանխումը տեղի ունենում Վաշինգտոնի ակտիվ ժանքերի արդյունքում, բայց հիմնական գործընկերը Եվրոպայում ոչ թե բուն Բրյուսելն է Վաշինգտոնի համար, այլ հենց Փարիզը։ Արդյոք այս պահին Փարիզը հանդես է գալիս Վաշինգտոնի դիրքորոշումների ներկայացուցիչ Եվրոպայում ի հաշիվ կամ ի օգուտ Հայաստան։ Որոշ չափով այո, որովհետև Ֆրանսա այս մասնավորապես այսօր Ուկրաինայի պատերազմին յետք, Ֆրանսա իսկապես իր քաղաքական գարողության այսպես նվազեցման մեկ շրջանգապի իր քաղաքական եւ ռազմական կարևորության, ռազմական, որովհետև Ֆրանսա ըստ վերջերս հայտարարված լուրերուն, Ֆրանսա իր որոշ զինադեսակներու մեջ կարողության գեսը արդեն հայթայթած է Ուկրաինայի, եւ գիտենք, որ քաղաքական ուժը նաեւ այսպես հիմնավորված է հիմնվի ռազմական ուժի վրա, անշուշտ Ֆրանսա կարևորություն կներկայացնել մասնավորապես Միացյալ Նահանգների համար, որովհետեւ Եվրոպայի մեջ քրեթե հազվագյուտ հյուլեական, այսինքն ատոմական զենք ունեցող երկիր է, երկիրներն է, բայց կարծեմ, որ Ֆրանսան Եվրոպան չի գրնար ներկայացնել, բայց կգնա համագործակցին ուղիղ Միացյալ Նահանգներու հետ, եւ այդպես էլ է կարծեմ այսօր, եթե Միացյալ Նահանգներու այսպես մղիչ ուժը չլա, Ֆրանսան կարծեմ, որ դեղ կայլ գիներ միայն, ինչպես առաջին պատերազմի ներողություն 2020-ի պատերազմի օրերուն, երբ հանրային գարձիկը իսկապես շատ հագա ադրբեջանական եւ համա հայամետ գեցված թրսեվոր էր, եւ որ հանգեցավ խորհրդարանի երկու բանակներու կողմէ գոչիմը Ֆրանսայի կառավարության ողջանշնա Արցախի անկախությունը, բայց արդկորս նախարարությունը թեմ գեցավ եւ շատ գոշտ երբով թեմ գեցավ։ Այսօրվա արդկորս նախարարության գեցվածքը եւ 2020-ի գեցվածքը ողջ տակտիկություն կներկայացնի, այսօր ավելի մեղմ է այդ գեցվածքը, հագա հայկական չէ, ավելի ճիշտ այսպես բիղադոսի դես ցերկի վալու գեցվածք չէ, բայց սա դերևս գրնակ վերակրել Միացյալ Նահանգներու վերջին շրջանին արդա ցուցաբերած իր այսպես հետաքրքրության Հայաստանի և Ադրբեջանի հագամարգության հանդեպ։ Ինչո՞ւ են, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք մեզ ու այս կարևոր հարցերը առաջինի ուղիղ եթերում քննարկեցիք, հույս ունեմ, որ հայ-ֆրանսական հարաբերությունների զարգացման հետ կապված կլինի, եթե Եվրոպայի դիտակետերի դեռ հնարավորություն կունենանք հանդիպել առաջինի ուղիղ եթերում, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Ֆրանսիա զրուցումի Ֆրանսիայի հասարակական գործիչ Իլյա Չոբանյանի հետ։